Երկար տարիներ դեմոկրատիա այսօր հասարակակազմակերպությունը աշխատում է հիմնական իրավողությունը երիտասարդներն են։ Սահմանամերջ շրջաններում մենք տավուշում ենք երկար տարիներ աշխատում, նաև աշխատում ենք Կովկասով։ Ամբողջ Կովկասով ժամանակներ կար, որ մենք շատ հանդիպում ենք Թիֆլիսում, բայց Թիֆլիսը օգտագործում ենք որպես պլատֆորմ հանդիպելու համար ադրբեջանցի մեր գոլեգաների հետ։ Եվ շատ ցավալի էր, որ մենք Թիֆլիսին նայում ենք մեր մոտ հարևանին, հարևանը, որի հետ մենք շատ բան ունենք, շատ երկար պատմություն ունենք, հետաքրքիր մշակույթ ունենք, միշտ նայում ենք միակ որպես ոչ պարտնյոր, այլ որպես պլատֆորմ համհանդիպելու համար։ Մի քանի տարի առաջ մենք որոշեցինք փոխել այդ մոտեցումը և հանդիպումներ կազմակերպել երիտասարդների Վրաստանի և Հայաստանի, և փորձը շատ հետաքրքիր էր, որտև շատ կարևոր է ոչ թե լսել իրեր մասին, այլ տեսնել, հանդիպել, խոսել, զգալ ինչ բան է Հայաստանը, ինչ բան է Վրաստանը։ Եվ այդ պատճառով մենք հատկապես ընտրեցինք այս տարվա ծրագիրը, մենք ընտրեցինք երիտասարդ քաղաքագետներին և լրագրողներին, որովհետև ավելի քան լավ քան ծիրենք ես պահին նկարագրել իրավիճակը, որը տիրում է Հայաստանում, փոփոխությունները հատկապես երիտասարդների կողմից, որոնք հիմա ղեկավարում են Հայաստանը, և հետաքրքիր այդ մտնելորդը, որը ստեղծվել է Հայաստանում, շատ հետաքրքիր է իրենց համա ուսումնասիրելու։ Բայց դա մի մասն ծրագրի, վրացի կոլեգաները եկել են մեկ շաբաթով, հանդիպումներ կազմակերպված էր նաև Գյումրիում և Վանաձորում հասարակական կազմակերպությունների հետ, իրենք հանդիպեցին ուրեմն օմբուդսմենի գրասենյակի հետ, օմբուդսմենի հետ և տարբեր քաղաքական գործիչների հետ, պարլամենտի անդամների հետ, բավականին լայնածավալ ծրագիր էր, և հասարակական կազմակերպությունների Հայաստանում նույն տիպի ծրագիր լինելու է հայերի համա Վրաստանում, նույն պիսով մեկ շապատ։ Նպատակը այս ծրագրի արդյունքում հոդվածներ պատրաստել, ժողովածու, որտեղ ամեն մեկը կնկարագրի իր մոտեցումները, այն ինչ ինքը տեսավ և ինչպես է տեսնում ապագայում հայ-վրացական երիտասարդության համագործակցությունը։ Եվ ոչ միայն տպագրական խոսքա լինելու, նաև ամեն մեկը, քանի որ բոլորը գալիս են տարբեր շրջաններից Վրաստանի, և մեր երիտասարդներն ընտրվելու են այնպես, որ իրենք ընտրված են ավելի շուտ այնպես, որ իրենք պետք է լինեն տարբեր շրջաններից, և նրանք էլ նաև ևս կպատմեն այս իրենց փորձի մասին իրենց շրջաններում երիտասարդներին, կլորսեղաններ ակազմակերպելու, քննարկումներ ակազմակերպելու, հիմքում իրեր ճանաչելն է, հիմքում ճանապարհներ փնտրելը համագործակցության երիտասարդների միջև։ Ինչ հնարավորություններ է հատկապես այս ծրագիրը ընձեռում Հայաստանի և Վրաստանի երիտասարդներին, մոտ 20 երիտասարդ է մասնակցել։ Okay, մենք շատ ուրախ ենք, որ մենք հիմա Հայաստանում ենք և Հայաստանը փոփոխությունների առաջ է կանգնած, և մենք ցանկանում ենք շատ հաջողություններ Հայաստանին։ Շատ ուրախ ենք, որ կարող ենք հանդիպել դեմարդեմ ուսումնասիրել իրավիճակը Հայաստանում, և մեծ ապագա ենք տեսնում սրանում։ Սարք նախատեսվում է հայ երիտասարդների համար Վրաստանում, միգուցե դուք կամ վրացի գործընկերը ներկայացնի, ինչ տիպի հանդիպումներ են նախատեսվում և երբ։ Մենք շատ հույս ունենք, որ ապագայում այս երիտասարդները, փայլուն երիտասարդները կունենան նոր ինիցիատիվաներ և կարողանան համագործակցել իրար հետ։ Նախատեսում եք համագործակցություն, որը պետք է լինի երկարատև երիտասարդների միջև, հետաքրքիր է այդ համագործակցությունը, որը ակնկալվում է, հատկապես որ ոլորտների, որ խնդիրների շուրջ, այսինքն բազմաթիվ են, հա, այդ համագործակցության եզրերը, միգուցե տարածաշրջանում խաղաղության հաստատման կամ միգուցե տնտեսական համագործակցության, չգիտեմ, քաղաքացիական հասարակության զարգացման տեսանկյունից համագործակցության, այսինքն ինչի մասին է խոսքը, ինչ խնդիրների շուրջ է ակնկալում, որ երիտասարդները պետք է ակտիվանան։ Վրաստանում և Հայաստանում երիտասարդությունը բավականին ակտիվ է, և իրենք բավականին շատ ծրագիրներ կան, որոնք իրենք կարող են աշխատել դրա։ Չկա կոնկրետ ինչ-որ խնդիրներ, ավելի լայն ադրված մեր խնդիրը։ Ես ավելացնեմ, որ երկար տարիներ մինչև հիմա երիտասարդությունը միշտ անտեսված էր, և երիտասարդական խնդիրներ առաջ չէին քաշվում։ Նույնիսկ եթե մենք նահատենք իրավիճակը, մենք խոսենք նրա մասին, որ երիտասարդների մեջ նաև բավականին լավ բարձրկրթություն ունեն, աշխատանք չունենալու տոկոսը շատ բարձր է։ Կան շատ խնդիրներ, որոնք նույնանման են Վրաստանում և մեզ մոտ։
երիտասարդների խնդիրները, քաղաքական մասնակցությունը, աշխատանքային խնդիրները լուծելը, կրթության մեջ իրանց առաջ գնալը, այդ բոլոր խնդիրները մեզ մոտ նույն անմանը։ Եվ մենք փորձենք այդ նմանությունը, ոնց որ դու ուսումնասիրելով նմանությունը, եւ փորձել մոդելներ ստեղծել։ Այո, անպայման։ Եվ այսօր օրինակ իրենք հանդիպեցին երիտասարդ երկու պատգամավորի հետ։ Եվ իրենք տեսան ինչքան հետաքրքիր մոդելներ է ստեղծել Հայաստանը, որոնք իրենք կարող են ընդունել։ Եվ շատ հետաքրքիր օրինակ ծրագրերի մասին խոսեցին պատգամավորները։ Դրանք շատ ոգևորիչ էին։ Ես տեսա ինչքան երիտասարդները ոգևորված էին, ինչ միանգամից մոտները առաջացավ հետաքրքրություն, ինչպես այդ ճանապարհը իր անցել են, ինչպիսի խնդիրներ են լուծում, եւ մենք հույսով ենք, որ այդ կապերը ոչ միայն կլինի միայն այս մի քանի երիտասարդի մեջ, 20 հոգու մեջ, բայց այդ կապերը կլայնանա։ Շնորհակալություն բոլորի դեմոկրատիա ծերակցությանը, կազմակերպությանը, որը ստանցեց այս հնարավորություն է հանդիպելու բոլորի հետ, խոսել տարբեր մարդակի քաղաքագետների հետ, տարբեր մարդկանց հետ, հասկանալ իրավիճակը Հայաստանում, եւ իրոք որպեսի խաղաղություն լինի, մենք պետք է իրար հասկանանք, հանդիպենք իրար հետ ավելի աջակ, եւ մեզ համար գուցե մենք ապագայում 10 տարի սրանից հետո կլինենք քաղաքականության մեջ, եւ այս ամբողջ մեր արտակարգ փորձը, որը մենք ստացանք, մենք շատ լավ կօգտագործենք։ Սա շատ հիմնական կարևոր փորձա, որպեսզի սրա վրա մենք կառուցենք մեր ապագա հարաբերությունները։ Շնորհակալություն։ Նա շնորհակալություն բոլորին, որոնք ստանձնեցին այս հնարավորությունները, լիքոյն շնորհակալություն դեմոկրատիային։ Մի 3 տարի առաջ ես այստեղ էի պարզապես ընկերներից հետ հանդիպեցի, բայց հետո որ տեսա մի տարի առաջ Փաշինյանին պայուսակը մեջքին, այնքան հուզված էի, որ տեսա ինքը դեն։ Հիմա մենք ես հանդիպեցինք այդ ոճի մարդկանց, այդ տիպի մարդկանց, որոնց հետ շատ հետաքրքիր էր հանդիպել parlamenti ներկայացուցիչների հետ, օմբուդսմենի գրասենյակի տարբեր մարդկանց հետ, հասկանալ ինչով ապրում Հայաստանը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնելու հանդիպել ընկերներին մեր հայկական խմբի մեջ, եւ ուզում եմ ասել շնորհակալություն։ Սա շատ լավ հնարավորություն էր, որպեսզի մենք ծանոթանայինք մեր շատ մտերիմ հարևանների հետ, մեր վրացի ընկերների հետ։ Ես էլի շփվել եի վրացիների հետ, ու գիտեի, թե նրանք ինչքան ջերմ, շատ հետաքրքիր մարդիկ են։ Սա եւս մի հնարավորություն էր այդ թեորիան ապացուցելու։ Ես մեծ ուրախությամբ, մեծ հաճույքով սպասում եմ, թե մենք երբենք հյուրընկալվելու, նրանք արդեն մոտավոր պատկերացում տվել են, թե ինչպես է այդտեղ լինելու, բայց ես ամեն դեպքում շատ մեծ հաճույքով սպասում եմ, շնորհակալ ենք ձեզանից, եւ շնորհակալ ենք ձեզանից, thank you։